որպեսզի նյարդային վիճակը համակարգը մեր նախ թուլացնենք, մի փոքր դժվենք։ Ես այսօր որոշեցի պատրաստեմ նախ նյարդերը թուլացնող վաննա, այդպես եմ ասում, և ֆինանսային վաննա, չեմ ցույց կտամ, թե ինչ եմ պատրաստում։ Ուրեմն դրա համար մեզ ինչ հարկ է, երեցնուկ, երեցնուկի սա տերևներն ա, երկու հատը բավական է, պետք է անանուխ և դարչինի տեսնում եք, այս։ Ես պետք է դարչինի 7 կաթիլ։ ԵՒից եթերային և այսպես տեսնում եք, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, լավ, լրիվ անենք, էս սա հերիք ա, այ այսպես տեսնում եք։ Եվ ֆինանսային և նյարդերը հանգստացնող վաննան պատրաստ է, այսպես նայեք։ Ինքը այսպես շատանալու է, այսպես պահում է, միշտ։ Հոտը որ քաշել բավական համով հոտ ունի։ Տեսնում եք։ Եվ կարմիր և վերցնում եք սպիտակ մոմ եք վառում, սպիտակը լուսավոր էներգիա տալու համար, իսկ կարմիրը ոգևորվելու և ֆինանսային, կարմիրը ֆինանսների գույնն է, կանաչ կարմիր, հա, բայց կարմիր կարող եք վերցնել, վառում եք և փորձում եք վաննան ընդունել խորը շնչելով, արտաշնչելով, վիզուալիզացնելով, որ վատ էներգիան ձեզանից գնում է, լավ էներգիան է գալիս և ինչպես է ֆինանսային էներգիան, հոսքը ձեզ մոտ գալիս։ Դա վիզուալ բավական։